Վերադառնում ենք Երգի պետական թատրոնի հիմնադիր կազմ ու դու ես ընտրում նրանցից ով է շարունակում աշխատել Երգի պետական թատրոնում։ Ոյ։ Էմմա Պետրոսյան թե Արամո։ Էմմա Պետրոսյան։ Էմմա Պետրոսյան թե Գրիգոր Աղախանյան։ Էմմա Պետրոսյան։ Էմմա թե Անահիտ Շարյան։ Էմմա Պետրոսյան։ Էմման գործիք է։ Էմմա թե Անահիտ Մանուկյան։ Անահիտ Մանուկյան։ Անահիտ Մանուկյան թե Իննա Չիլինգարյան։ Իննա Չիլինգարյան։ Իննա թե Իրինա Դանիելյան։ Իննա։ Չգիտեմ, մի րոպե, Իննա թե Իրինա Դանիելյան։ Դե Իննա։ Իննա։ Հա, երաժշտություն ենք, չէ՞, որպես բնում, Իննա։ Ոնց ուզում ես։ Ով շատ կավերզնի այս մասը, երկուսն էլ շատ սիրում եմ, երկուսն էլ շատ համով են։ Երաժշտությունը այդ բոլորի մեջ Էմմային ա, որ հələ իմն ա, ինչ որ ասել ես։ Իննա թե Իրինա։ Դե ասենք Իրինա։ Իրինա թե Իդա Ջանիբեկյան։ Իդա Ջանիբեկյան։ Իդա թե Արման Աղաջանյան։ Իդա Ջանիբեկյան։ Ես ու Իդան ընդհանուր սեր ունենք Սթիվին ա, ու մեր ընկերությունը տենց ա սկսվել։ Եթե մենք խոսում ենք երաժշտության տեսանկյունից, ուրեմն Իդա Ջանիբեկյան։ Եվ էլի կա մարդ, ում հետ ընդհանուր սերը Սթիվին ա։ Իսպիրն ա։ Իդա թե Արթուր Իսպիրյան։ Արթուր Իսպիրյան։ Արթուր Իսպիրյանը հաղթեց շուշ։ Հա, հա։